future starts now. For all of us. Let's get started today. Windows 10. A more human way to do. Բարձես, ներողություն խնդրում եմ այսքան ուշացման համար։ Գիտեմ ուղին սпасել եք, իմ մեղքը չէր։ Ու դեմոնները հենց սրանով են հավես, երբ որ ինչ որ բան պրավալա գնում, ինչ որ բան չի հաջողվում, բայց միևնույնն է, մենք շարունակում ենք նայել, հետևել, ուսումնասիրել։ Ես Դավիթն եմ, Բաբան, ովքեր որ ձեզանից չգիտեն, ես այսօր ներկայացնում եմ WG blog-ը։ Բլոգը, որ ես եմ ստեղծել ու առաջ եմ տանում։ Շատերը գուցե ինձ ճանաչում որպես Microsoft-ից Դավիթ, բայց ուզում եմ ասել, որ այս պահին օֆիցիալ ոչ մի կապ ես Microsoft-ի հետ չունեմ։ Հետևաբար այն ամեն ինչ, որ ասում եմ, Microsoft-ի կարծիքը չի, դա իմ կարծիքն է, այն ինչ, որ ես ասում եմ, իմ ոգևորության հետևանք է եւ ոչ թե վճարված պատվեր է։ Windows 10, այս են օպերացիոն համակարգն է, որի մասին լսելով ամեն մեկը ինչ-որ մի բան է հիշում։ Գուցե մեկը հիշում է ֆեյլերը, որոնք եղել են այս օպերացիոն համակարգի ստեղծման ճանապարհին։ Ոմանք գուցե հիշում են այն լավ նոր հնարավորությունները, որոնք արդեն կան եւ հնարավոր է օգտագործել։ Ձեզանից ոմանք գուցե հիշում են իրենց համակարգիչը։ Շատ քչերը, բայց գուցե ոմանք հիշում են իրենց հեռախոսը։ Ոմանք հիշում են իրենց խաղային կոնսոլը, որը տանը ունեն։ Հայաստանում մի հոգի կարա հիշի, որ ունի holographic սարք, այդպիսի բան էլ կա Windows 10-ի համար։ 3 արդեն, հրաշալի, 3 հոգի Հայաստանում, նոր պաշտոնական ստատիստիկա։ Բայց ինչով է յուրահատուկ Windows-ը, ինչի էս օպերացիոն համակարգը այսքան աղմուկ բարձացրեց ու ինչի այսքան առաջ գնաց։ Որովհետև Windows 10 օպերացիոն համակարգը ստեղծված էր բոլորի համար ու բոլոր սարքերի համար։ Մինչ առաջ կգնանք, եկեք հիշենք ինչ ճանապարհ է անցել Windows 10-ը։ Այսինքն գրաֆնա, որը ցույց է տալիս բոլոր մեծ թարմացումները, որոնք եղել են Windows 10-ի համար։ 2015 թվականի հուլիսին սկսվեց այն ճանապարհը, որ մինչ այսօր շարունակվում է։ Ու քանի որ հայտարարվել էր, որ Windows 10-ը դիտի վերջին օպերացիոն համակարգն է, դրանից հետո թարմացումներ սկսեցին գալ նորանոր հնարավորություններ ավելացնելու համար։ Արդեն 3 նոր թարմացում եկել է, գլոբալ թարմացում։ Ու կարելի ասել, որ հիմա մենք օգտագործում ենք Windows 10.3 տարբերակը։ Պաշտոնապես այդպես չի, բայց այդպես կարելի է ասել, հա, մեր մեջ։ Ասեմ, որ ամեն մի թարմացումը իր հետ բերել է 7-8% օգտագործողների դրական գնահատական։ Այսինքն օգտագործողների թիվը, որոնք դրական են գնահատել օպերացիոն համակարգը, ամեն թարմացումից հետո աճել է 7-8%-ով։ Հաշվի առնենք, որ ոմանք բացասական են վերաբերվել, ստացվում է, որ դրական աճը ավելի մեծ է, քան թե 7-8%-ը։ Բայց Windows 10-ը աճում է, ու սա է հետևանքը, որ հիմա 500 000-ից ավել սարքեր աշխատում են հենց այս օպերացիոն համակարգով։ Ինֆորմացիան մոտ 20 օրվա է, հիմա վստահ եմ ավելի է։ Գուցե 550 միլիոն լինի կամ գուցե ավելի։ Բայց սրանք սարքեր են, որոնք աշխատում են Windows 10-ով եւ տալիս են հրաշալի հնարություններ։ Բայց ի՞նչն է գաղտնիքը, ինչի Windows 10-ը դարձավ պատմության ամենաարագ աճող օպերացիոն համակարգը։ 2 տարվա համար, գուցե դուք ասեք, որ Microsoft-ի նպատակին չհամապատասխանեց, ավելի դանդաղ գնաց, բայց սա ամենաարագ աճող օպերացիոն համակարգն է։ Դեռ ոչ մի օպերացիոն համակարգի, ոչ մի տարբերակ այսքան արագ չի աճել։ Ներառյալ Android-ն ու iOS-ը։ Իրանք այսքան արագ երբեք չեն աճել։ Հիմա հարց առաջանում. Ինչի ինքը այդքան արդյունավետ եղավ։ Գաղտնիքը Microsoft ընկերության նոր կարգախոսի մեջ է։ Տնորենը, որ 2014 թվականից գլխավորում է, Սատյա Նադելան, նոր կարգախոս բերեց Microsoft-ին։ Հնարավորություն տալ յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր կազմակերպության հասնել ավելիին, ունենալ ավելին, ստանալ ավելին։ Ու այս գաղափարախոսությունով ստեղծված բոլոր ապրանքները ավելի լավն էին, ավելի արդյունավետ էին։ Windows 10-ը աշխատում է բոլոր սարքերի վրա։ Ինչ սարք ուզում եք պատկերացրեք, իր համար կա Windows 10-ի տարբերակ։ Կապշունի, դուք օգտագործում եք հեռախոս, օգտագործում եք tablet, օգտագործում եք համակարգիչ, notebook, օգտագործում եք holographic սարք, խաղային կոնսոլ, թե անէկրան ինտերնետի սարք, որը որոշակի ինֆորմացիա ուղակի փոխանցում։ Բոլոր սարքերի համար այս օպերացիոն համակարգը հասանելի է, ու հենց սա է, որ շատերին գրավում է այս օպերացիոն համակարգը։
Հիմա եկեք բուն թեմայից խոսանք։ Խոսենք ստեղծագործող մարդկանց համար ավելացված նոր ֆունկցիաների մասին։ Եկեք խոսանք այս տարի եկած Creators Update-ի մասին։ Նոր տարբերակը Windows 10 օպերացիոն համակարգի, որը լույս տեսավ այս ապրիլի սկզբում, ու արդեն հասանելի է բոլոր Windows 10 օպերացիոն համակարգով աշխատող սարքերի համար, բացարձակ անվճար, շատ նորամուծություններ եղավ։ Նախ խոսենք այն մասին, որ մեզանից բոլորը առանց բացառության ստեղծագործողներ են։ Ամեն մեկս ինչ-որ բան ենք ստեղծում։ Ինչ-որ մեկը նկարում է, ինչ-որ մեկը երգում, ինչ-որ մեկը նվագում է, ինչ-որ մեկը գրում է, ինչ-որ մեկը խոսում է, ինչ-որ մեկը սովորում է, բոլորս ինչ-որ բան ենք ստեղծում, բայց համաձայնվեք, որ առանց լավ գործիքների ստեղծագործողը չի կարող շատ առաջ գնալ։ Մի քանի տարի առաջ, եթե դուք հարցնեիք ցանկացած մշակույթի, արտի գծով մասնագետի, ինչ պլատֆորմ եք դուք օգտագործում, պատասխանը մեկը կլիներ։ Չեմ ուզում այլ բրենդի գովազդ դանել, ուղղակի ասեմ իրանց լոգոյի մեջ ինչ-որ մեկը կծել է։ Բոլոր օգտագործում էին MacBook-եր ու օգտագործում էին iMac-եր։ Ու այս պլատֆորմը նախատեսված էր իսկապես կրեատիվ մարդկանց համար, որ ինչ-որ բան նոր էին ստեղծելու։ Ժամանակ անցավ ու ինչ-որ պահի սկսած այս պլատֆորմը իր ուշադրությունը կորցրեց այս ստեղծագործող մարդկանց վրայից։ Ու շուկան ազատ էր։ Ու Microsoft ընկերությունը ճիշտ ժամանակ օգտագործեց այս ստեղծագործող մարդկանց նորանոր հնարավորություններ տալով։ Այս թարմացումից հետո Windows 10 օպերացիոն համակարգը դարձավ լավագույն օպերացիոն համակարգը գրիչով եւ մատով աշխատելու համար։ Ավելի լավ համակարգ չկա պրոֆեսիոնալների համար գրիչով եւ մատով աշխատելու համար։ Բոլոր հնարավորությունները, որոնք կան, ստեղծված են նաև ոչ միայն մկնիկով աշխատելու համար, այլև մատով եւ գրիչով։ Եվ Microsoft ընկերությունը քաջալերում է անդադ այսպիսի նոր ներմուծման, սարքերի, հնարավորությունների օգտագործումը։ Հիմա մենք խոսենք մի քանի նոր ֆունկցիաների մասին, որոնք գլխավորաբար ներմուծվեցին օպերացիոն համակարգ և այս հնարավորությունները հատկապես ընդգծված էին։ Սկսենք խաղերից։ Ո՞վ է մեզանից խաղում, եկեք ձեր բարձրացնենք։ Դե լավ, մենք մերոնցով ենք, Սաղը ձեր բարձրացրեց, բոլորս էլ խաղում ենք, ինչ-որ բան խաղում ենք։ Թեկուզ շատ փոքր, գուցե շախմատ, գուցե, չգիտեմ, ինչ-որ հասարակ բաներ։ Այսօր խաղերով մարդիկ սովորում են։ Minecraft-ը ունի կրթական տարբերակ, և աշխարհում 90% երկրները օգտագործում են իրենց կրթական ծրագրերում։ Եթե չգիտեք, ասեմ, որ Հայաստանում էլ Minecraft-ը կրթական ծրագրերում օգտագործվում է։ Եվ մի քանի դպրոցներ կան, որ կոնկրետ ինտեգրված են հենց այս խաղով սովորելու համար։ Խաղերը այսօր դարձել են մի հատ ինդուստրիա, որից հնարավոր չի հրաժարվել։ Կիբերսպորտը այսօր դարձել է պաշտոնական սպորտաձև։ Եվ ասենք, որ շատ մեծ տարածում ունի խաղերի հերարցակումը։ Երբ որ որևէ պրոֆեսիոնալ, ով շատ լավ է խաղում, հերարցակում է իր խաղը եւ ցույց է տալիս իր հնարավորությունները եւ ինչպես է ինքը տվյալ խաղը խաղում։ Ինչպես է տեղի ունենում այս հերարցակումը։ Մարդիկ ստիպված էին տեղադրել ծրագրեր,
հետո համապատասխան կարգավորումներ տալ այս ծրագրերին, հետո գտնել համապատասխան պլատֆորմ, որտեղ կարող էին հեռարձակել իրենց ծրագիրը, հիմա էլ էս համատեղելիության խնդիրը այս երկու պլատֆորմների լուծել ու նոր սկսել հեռարձակել։ Իսկ Microsoft-ը այս խնդիրը մեկ հասարակ սերվիսով լուծեց։ Բացարձակ անվճար առաջարկեց BIM հեռարձակման սերվիսը։ Այս սերվիսը թույլ էր տալիս հեռարձակել խաղը, online chat ունենալ սեփական օգտատերերի հետ, խոսել նրանց հետ, լսել նրանց կարծիքները եւ ամեն բան անել online ժամանակում։ Բայց BIM անունը համաձայնվեք, որ այդքան էլ գեղեցիկ չի։ Համաձայնեք։ Այն չի նկարագրում այն, ինչ որ այս սերվիսը կարող է, այս ծառայությունը կարող է անել։ Ուզում եք պաշտոնական հայտարարություն, որը Հայաստանում դեռ չի եղել։ Ուզում եք իմանալ BIM սերվիսի նոր անունը։ Microsoft-ը 3 փոխեց այս սերվիսի անունը։ Դրեց նոր անուն, որը ավելի մանրամասն է նկարագրում, թե ինչով այն զբաղվելու։ Mixture։ Այս սերվիսը նորանոր հնարավորություններ է տալու։ Թույլ է տալու մի քանի ֆունկցիաներ իրար մեջ խառնել եւ օգտագործել մի քանի ֆունկցիաներ միաժամանակ։ Օգտագործելու եք Skype-ը, ձեր խաղը, բրաուզերը եւ եւս մի քանի հավելվածներ, ու այս ամեն ինչը միաժամանակ նույն պլատֆորմով հեռարձակելու եք մի քանի ափեր միաժամանակ։ Բայց հետաքրքիր է, որ այս պլատֆորմը թույլ է տալիս ոչ միայն խաղեր հեռարձակել, այլև ցանկացած ծրագիր։ Այսինքն, այլ կերպ ասած, եթե դուք ուզում եք որևէ բան հեռարձակել, այս սերվիսը, այս ծառայությունը ձեզ թույլ է տալու դա անել բացարձակ անվճար, առանց որևէ կոպեկ վճարելու, անկախ քանի դիտորդ կունենաք։ Եվ ընդհանրապես մի քանի սեղմումով։ Ցավոք, իմ համակարգիչը չմիացա, որպեսզի ես ցույց տամ ինչպես է դա տեղի ունենում։ Գուցե վերջում իմ համակարգչի մոտ, երբ որ մոտենակ, ժամանակ մնա, կցուցադրեմ այդ հրաշալի հնարավորությունները։ Այս գործիքը իսկապես արդյունավետ է ոչ միայն խաղերի մեջ, այլև բոլոր տեսակի ծառայությունների մեջ։ Անցնենք առաջ։ Հաջորդ ոլորտը, որտեղ այս թարմացման մեջ մեծ տեղ էր զբաղեցրել, 3D-ն էր։ Գուցե ասեք, ինչ 3D, ինչ կապ ունի դա։ Ինչով է դա օգնելու մեզ։ Վստահ եմ բոլորդ գիտեք մեծ զարգացում ապրող վիրտուալ իրականության սարքերի, միքսված իրականության սարքերի եւ հոլոգրաֆիկ սարքերի մասին։ Այս սարքերը մեծ զարգացում են ապրում։ Բոլոր ընկերությունները իրենց նորարարություններն են առաջարկում այս ոլորտում։ Միակ ընկերությունը, որ դեռ չէր առաջարկել, Apple-ն էր, բայց հավաստի աղբյուրները հուշում են, որ այս սեպտեմբերին մենք կտեսնենք նրանց կողմից էլ այսպիսի սարք։ Աշխարհը գնում է դեպի վիրտուալ, վիրտուալացված իրականություն։ Եվ Microsoft ընկերությունը ստեղծել է սեփական պլատֆորմա, Holographics պլատֆորմա, որը թույլ է տալիս միքսված իրականության ցանկացած սարք դարձնել իրական օգտագործման համար պիտանի։ Ընդ որում ասեմ, որ միքսված իրականությունը իր մեջ ներառում է վիրտուալը, հոլոգրաֆիկը եւ հենց միքսվածը։ Այս խաղերի, այս հավելվածների համար համաձայնվեք, որ պետք են երաչափ օբյեկտներ, որոնք կցուցադրեին այդ ափերի տարբեր ֆունկցիաները ու հնարություն կտան օգտագործել։ Եվ կարևոր էր ունենալ գործիք, որը հնարություն կտար զարգացնելու երաչափ պատկերների ստեղծումը։ Ուղիղ 15 տարի առաջ, 2002 թվականին, Microsoft ընկերությունը հարցրեց, Microsoft-ում հարցրեցին իրենք իրենց. Եթե մարդը նկարիչ չէ, չունի պրոֆեսիոնալ գիտելիքներ նկարչությամբ զբաղվելու համար, ինչ կարող ենք մենք իրեն առաջարկել, որպեսզի նա կարողանա հասարակ ինտերֆեյսում ստանալ պրոֆեսիոնալ արդյունք։ Գիտեք, որ ծրագիրը արդյունքում ստեղծվեց Paint-ը։ Photoshop-ը Adobe-ը ստեղծեց, բայց դրանից ավելի շուտ։ Մեջ ջանքերի դեպքում իհարկե։ Ես քեզ հետո կարող եմ ցույց տալ։ Հա, վիրտուալ հնարավոր չի ստանալ ցավոք ձեռքով։ Դա վիրտուալ էլեկտրոնային տարբերակ չի։ Եվ անցավ 15 տարի, հիմա եկել է ժամանակը ոչ թե 2D նկարչության, այլ երաչափ նկարչության։ Եվ Microsoft-ը ընկերությունը կրկին իրեն հարցրեց. ինչ կարող եմ առաջարկել իմ օգտագործողներին, որպեսզի իրենք չիմանալով պրոֆեսիոնալ ծրագրեր, օրինակ AutoCAD,
3D Max կամ մեկ այլ ծրագիր կարողանան ստանալ երրաչափ պատկերներ եւ օգտագործեն դրանք իրենց պրոյեկտներում։ Եվ արդյունքում ծնվեց Paint 3D-ն։ Paint ծրագրի հաջորդ սերունդը։ Ավելի քան 10 տարի չթարմանալուց հետո սա Paint-ի նոր տարբերակն է։ Ես անկեղծ ասած դրա հետ կապված էի դեմո պատրաստել, որը շատ կուզեի դուք տեսնեիք եւ տեսնեիք ինչքան հեշտ է աշխատել այս ծրագրի հետ։ Ինչքան պարզ է այս ծրագրի հետ աշխատանքը։ Իրականում ոչ մի պրոֆեսիոնալ գիտելիք պետք չի նրա հետ աշխատելու։ Ես նկարչությունից հեռու մարդ եմ, բայց նույնիսկ ես կարողանում եմ օբյեկտներ ստանալ եւ այդ օբյեկտները ձևափոխել։ Սրա հետ հայտարվեց նաեւ Remix 3D սերվիսը, որը հնարություն է տալիս պրոֆեսիոնալներին տեղադրելու իրենց գործերը եւ ոչ այդքան պրոֆեսիոնալներին բեռնելու այդ օբյեկտները եւ իրենց պրոյեկտներում օգտագործելու։ Այդ կայքում, այդ ռեսուրսում, հա, Remix 3D-ում արդեն 10 միլիոնից ավել օբյեկտներ են հասանելի։ 10 միլիոն օբյեկտներ, որเปզի դուք կարողanak նրանց հետ աշխատել։ Ավելին, Office-ի նոր տարբերակը, որ այս ամառ լույս կտեսնի, կունենա հնարավորություն ինտեգրելու երրաչափ օբյեկտները եւ ձեր ցանկացած տեսակի դոկումենտները, պրեզենտացիաները, Word դոկումենտները, Excel հաշվարկները եւ այլն։ Ամենտեղ կարելի է ինտեգրացնել։ Առաջարկվելով հաջորդ բանը, որը մարդիկ ակնկալում են իրենց օպերացիոն համակարգից, դա ինտերնետի հասանելիությունը։ Առանց ինտերնետի ոչինչ իմաստ չունի այսօր։ Բոլորս օգտվում ենք ինտերնետից եւ ակնկալում ենք, որ մեր զննարկիչը կամ մեր լեզվով ասած բրաուզերը լինի արագ, լինի որակյալ եւ կատարի մաքսիմալ գործողություններ։ Ուզում եմ ասել, որ սա աշխարհում հասանելի ամենաարագ բրաուզերներից մեկն է։ Այն 27%-ով ավելի արագ է, քան Chrome բրաուզերը։ 27%-ով ավելի արագ, քան Chrome բրաուզերը։ Բայց համաձայնվեք, որ միայն արագությունը չի, որ այսօր ծրագրերում գնահատվում է։ Օրինակ գնահատվում է նաև էներգախնայողությունը։ Ինչ է այս դեպքում առաջարկում Edge-ը։ Հիմա դուք տեսնում եք ռեալ փորձարկում, որը կատարվել է, օգտագործվել է Surface Book notebook-ը, իր վրա բացվել են 3 տարբեր բրաուզերներ՝ Mozilla Firefox-ը, Chrome-ը եւ Edge-ը։ Նույն վիդեոն անընդհատ կրկնվել է բրաուզերում։ Եվ ստուգվել է, ինչքան ժամանակում լապտոպը կանջատվի։ Տեսնում եք 7 ժամ Mozilla-ն է դիմացել, 9 ժամ Chrome-ը եւ 12 ժամ Edge-ը։ Այն 77%-ով ավելի երկար է աշխատում, քան Mozilla-ն, 35%-ով, քան Chrome-ը։ Բոլոր առումներով այս բրաուզերը առաջադեմ է։ Նույն հավելվածները, որոնք ձեր համար հասանելի են Chrome-ում, հիմա այս թարմացումով արդեն հասանելի են նաեւ ձեր ինչ։ Ես անց կես սկսեցի։ Այն բոլոր առումներով գերազանցում է իր կոնկուրենտներին։ Բոլորս գիտենք, չէ՞, մեր favorite բանակը, որի մեջ գցում ենք բոլոր այն կայքերը, որոնք մեզ հետո պետք են գալու։ Բայց անկեղծ ասած, դա դրա տեղը չէ։ Edge-ը առաջարկեց նոր լուծում այս գործիքի համար։ Կա աշխատանքային բանակների հատված, որտեղ ուղղակի դուք տեղադրում եք այն բանակները, որոնք ձեզ պետք են գալու, եւ դրանք միշտ այնտեղ են, որ պահին, որ ցանկանաք օգտագործել, կարող եք հետ վերել։ Իրենք ոչ էներգիա կխլեն, ոչ ինչ որ տրաֆիկ կգողանան ձեզանից, ինֆորմացիայից ավալ կգողանան կամ արագության վրա կազդեն։ Այս առումով բարելավված նոր թարմացած Edge-ը շատ ավելի արդյունավետ է, քան մնացած բրաուզերները կամ հայտնի բրաուզերները։ Չվիճելու համար եմ սա ասում։ Անցնելով առաջ, ասեմ, որ առաջին թարմացումը ստեղծագործող մարդկանց համար այսքանով ավարտվեց։ Բայց համաձայնվեք, որ մի բան պակաս է։ Ասում եք, մի բան պակաս է, ինչ որ բան այն չէ, ստեղծագործող մարդկանց համար սա հերիք չէ։
Եվ օրեր առաջ հայտարվեց շարունակող թարմացման համար, հաջորդ, երկրորդ կտորի համար այս թարմացման։ Աշնանային, հա, ստեղծագործողների թարմացում, կամ ինչպես իրեն ընդունված է անվանել Folk Creators Updates։ Այս տարբերակը, այս նոր թարմացումը շատ նորամուծություններ կբերի իր հետ, կբարելավի հին հավելվածների աշխատանքը։ Առաջին բանը, ինչի վրա աշխատել է Microsoft ընկերությունը, նոր դիզայնի վրա։ Համաձայնվեք, որ այն դիզայնը ինչ կար, լավ էր, հետաքրքիր էր, բայց մի փոքր ժամանակից արդեն ետ էր ընկել, 2 տարի հնացած դիզայն ուներ օպերացիոն համակարգը։ Եվ օրեր առաջ Microsoft ընկերությունը հայտարարեց նոր դիզայնի համակարգի մասին, որը անվանվեց Fluent։ Այս դիզայնի նոր համակարգի օգնությամբ դուք կարողանալու եք ձեր ծրագրերը, հավելվածները սարքել այնպես, եթե դուք ծրագրավորող եք, որ այն ունենա խորություն, ունենա թափանցելիություն, ունենա տարբեր անիմացիաներ իր մեջ։ Հենց բուն օպերացիոն համակարգում ստեղծվելու են հետաքրքիր նորամուծություններ, որոնք ձեր համար, ձեր տեսանելի մասը շատ ավելի գեղեցիկ կդարձնեն։ Ես մի խոսք ունեմ, սիրում եմ այդ խոսքը ասել, գուցե մի օր դուք ձեր Facebook-ում ինձ ցիտեք։ Միջավայրը հիմնական բնորոշող բանն է, երբ խոսում ենք արդյունավետությունից։ Միջավայրը։ Եվ հենց այս լուծումն է առաջարկում Microsoft ընկերությունը այս նոր համակարգով, փոխում է ձեր միջավայրը, տալով գույներին։ Այսպեսի մի բան կա դեպի Linux-ի համար, Ubuntu 3D desktop application-ը, նո application-ը իր համար framework-ի դեպի բանը ստացված, ու այս մի քան դեռ ակտիվ կա։ Ուրախ եմ, Windows-ում էլ կա արդեն։ Նկատեմ, եթե կոնկրետ ամենքնա վրա, որ Windows 10 ամնա լավն է։ Ես تنس բան ասեցի։ Ես ասում եմ, որ բարելավում է։ Չէ, սկզբից ասել որ ամենալավ Windows 10-ն է։ Ու ես քանի ես էլ հասկացա։ Եկեք վերջում ես կամփոփեմ։ Այս նոր դիզայնի հնարությունները թույլ կտան ստեղծել հավելվածներ, որոնք շատ ավելի գեղեցիկ կլինեն, քան նախորդները, եւ շատ ավելի տրամադրող կլինեն, քան ցանկացած բան, որ այսօր կա։ Ցանկացած բան։ Եվ եթե կասկածում ես, ես քեզ վերջում կարամ օրինակներ ցույց տամ։ Microsoft-ը 2014 թվականից ինչ նոր նախագահ ունեցավ, սկսեց սիրել տարբեր բաներ, սկսեց սիրել Linux-ը, հետո սկսեց cloud-ը սիրել, հետո սկսեց սիրել բոլոր սարքերը այս տարի։ Եվ հիմա կապ չունի ձեր հեռախոսը որ պլատֆորմայի է, iOS, Android, թե ինքներից մեկնեք, որ դեռ Windows-ն են օգտագործում, բոլոր սարքերի հետ աշխատելու է կատարյալ։ Ու հիմա 4 ֆունկցիայի մասին եմ ուզում խոսել, որոնք հատկապես ընդգծեցին այս հանգամանքը եւ թույլ տվեցին սինխրոնիզացիան ավելի արդյունավետ կազմակերպել։ Առաջինը՝ timeline-ը։ Այս համակարգը, նոր համակարգը, ձեզ կհուշի, թե դուք որ ծրագիրը երբ եք օգտագործել եւ հատկապես կհուշի, թե որտեղ եք կանգնել։ Այս համակարգը թույլ կտա ձեզ, եթե դուք ձեր հեռախոսների վրա ունեք կորտանան տեղադրված, ապա կհուշի, ձեր համակարգի վրա դուք ունեք այս հավելվածը, հաճախ այն օգտագործում եք։ Ձեր հեռախոսի համար էլ նույն հավելվածը կա։ Գուցե ներբեռնեք ու այստեղ էլ օգտագործեք նույն բանը։ Կթույլ տա սինխրոնիզացնել բոլոր այն գործընթացները, որոնք դուք անում եք ձեր հեռախոսի վրա, ձեր համակարգի վրա եւ ձեր լապտոպի վրա։ Ընդամենը մեկ սեղում եւ դուք կտեսնեք ձեր բոլոր սարքերում օգտագործված հավելվածները։ Նույն աշխատում է հակառակողությամբ էլ, ձեր հեռախոսում օգտագործած հավելվածը կերևա նաև ձեր համակարգչի մեջ։ Ու դուք կկարողանաք զուգահեռ աշխատել, անկախ նայես, թե որ սարքում եք աշխատում։ Բայց այս համակարգը թերի կլիներ առանց հաջորդ ֆունկցիայի։ Շարունակիր այնտեղից, որտեղ կանգնել էիր։ Այս համակարգը հնարավորություն կտա, որպեսզի դուք ձեր կանգնած տեղից շարունակեք ձեր ծրագրի օգտագործումը։ Դուք շարունակեք կարդալ ձեր գիրքը այն էջից, որտեղ որ կանգնել էիք։ Շարունակել կարդալ նորությունը այն հատվածից, որտեղ ձեր աչքը կանգնել էր։ Շարունակել խաղը այնտեղից, որ փուլում որ կանգնել էիք։ Շատերս հաճախ, երբ որ վիդեո ենք նայում եւ մեզ շտապ կանչում են դուրս, ի՞նչ ենք անում։ Պաուզա ենք տալիս, գնում ենք հեռախոսով բացում ենք ճանապարհին, որպեսզի նայենք, ու սկսում ենք մանգալ, որտեղ ենք մենք կանգնել։ Մոռացեք դրա մասին։ Դա այլևս չի լինելու։ Ձեր համակարգչի եւ հակառակը։ Արդյունքում դուք շարունակեք ձեր գործերը այնտեղ, որտեղ կանգնել էիք։
Իսկ ինչ է պատահում, երբ դուք հեռախոսով որևէ բան եք կարդում եւ գտնում եք ինչ-որ տեքստ, որ ուզում եք օգտագործել ձեր համակարգչի մեջ, կամ գտնում եք մի edge, որ ուզում եք link-ը տանել համակարգչի մեջ եւ այնտեղ օգտագործել։ Սկսում եք ստիփած բառ առ բառ, տառ առ տառ հավաքել։ Clipboard-ը կլուծի նաեւ այդ խնդիրը։ Այսուհետ ձեր հեռախոսի մեջ եթե կա կորտանան, ընդհանրապես կրկնօրինակում եք այն տեքստային հատվածը, որը ուզում եք, եւ ձեր համակարգչում այն կերևա, որպեսզի տեղադրեք այն ձեր համակարգչի մեջ։ Եվ վերջին ֆունկցիան, որը եկավ, OneDrive-ի ֆայլերի սինխրոնիզացման համակարգն էր։ Այս համակարգը թույլ է տալիս, որպեսզի ձեր բոլոր սարքերը իդեալական նույնը մնան։ Այսուհետ, երբ նոր համակարգիչ գնեք, ստիփված չեք լինելու նրա ֆայլերը կրկնօրինակել, տեղափոխել։ Հաճախ երբ մենք մի համակարգչի մեջ ֆայլը օգտագործում ենք, հետո մյուս սարքով, որևէ սարքով, մենք պետք է այն օգտարձել, ինչ ենք անում։ Մեյլ ենք անում մեզ, Facebook-ով ուղարկում ենք մեզ, կամ ունենք այդպիսի մինքեր, ու միշտ ուղարկում ենք այդ ֆայլերը, հետո մեկ այլ տեղից մտնում ենք, ներբեռնում ենք։ Այս խնդիրը այլևս չկա։ Այդպիսի բաներ անելու կարիք չկա։ OneDrive-ի օգնությամբ ձեր բոլոր ֆայլերը սինխրոնիզացված կլինեն։ Բայց ձեր համակարգիչն էլ չի ծանրաբեռնվի, ձեր հեռախոսն էլ չի ծանրաբեռնվի, որտեղ բոլոր ֆայլերը կմնան անպայն համակարգում։ Եվ երբ այն դուք սկսեք օգտագործել, միայն այդ ժամանակ կներբեռնվի։ Իսկ եթե կան ֆայլեր, որ հաճախ եք օգտագործում, իսկ Հայաստանում ինտերնետի հասանելիությունը ամեն օր չի լինում, կարող եք պահել նաև ձեր ֆայլային համակարգում այդ ֆայլերը եւ օգտագործել դրանք նրա մեջ։ Այս 4 հնարավորությունները թույլ կտան, որպեսզի դուք օգտագործեք ձեր բոլոր սարքերը համարժեք ձևով։ Հիմա խոսենք մեկ այլ նորության մասին. Story Remix։ Ով գիտի սա ինչ է։ Ես ձեզ կոգևորեմ ուրեմն հիմա։ Մենք խոսեցինք, որ Microsoft ընկերությունը հարցրեց ինքն իրեն. Ինչ կարող են անել ոչ պրոֆեսիոնալ մասնագետները 3 երաչափ օբյեկտներ ստանալու համար։ Հաջորդ հարցը, որը Microsoft-ը տվեց, հետևյալն էր. Ինչ կարող են անել մարդիկ փոքրիկ հոլովակներ ստանալու համար, պատմություններ ստանալու համար իրենց ֆոտոներից ու վիդեոներից։ Հաճախ ենք չէ նման բաներ անում, երբ պահում ենք մեր ֆոտոներն ու վիդեոները որպես պատմություն, փոքրիկ հոլովակներ։ Ինչ կարող են նրանք անել, եթե ոչ մի վիդեո մոնտաժի, հա, փոփոխման ծրագրի չեն տիրապետում։ Եվ հայտարվեց այս համակարգի մասին։ Անկեղծ ասած, տեխնիկական խնդիրների պատճառով մենք այսօր չենք ունենալու դեմոնստրացիա այս հավելվածի։ Ու ես ուրախ եմ, որ ես վիդեոն էի ներբեռնել եւ պատրաստել ձեր համար։ Հիմա կարճ հոլովակ կլինի։ Հոլովակը վերցրված է Microsoft ընկերության Build միջոցառումից։ Այստեղ ցուցադրված են այս նոր հավելվածի նոր հնարավորությունները, բայց ոչ բոլոր նոր հնարավորությունները։ Ուզում եմ ասել, այն ինչ որ կտենաք, դրանք նախորդ պատրաստված բաներ չեն։ Ես ինքս տեստավորել եմ այն եւ տպավորված եմ այնքան, որ այսօր ես այլ բանից պետք է խոսեի, բայց այս հավելվածը ինձ ստիպեց խոսել Windows 10-ից։ Նայեք, հուսով եմ ձեզ էլ կհուզի։ Story Remix is fun and it's a collaborative way to create stories that you will love. Let's go check it out. So I'm starting here on the Explore tab. This is where I can browse my entire collection of photos and videos. Thanks to Windows and the power of AI and deep learning, Story Remix can recognize people and objects in photos and videos. So now I want to use my collection to create my own story. So I'm going to go to the Create tab. So here we have a video that Story Remix has already made for me. And what's really unique about it is the footage was captured collaboratively by all the parents who were at that gate. I just sent a story and I invited them to join. And then they used Story Remix on their phones to contribute all of their footage. We've added 10 and 8 support to Story Remix. You might have seen inking on photos and videos before, but this is new. I'm going to anchor this note to Gina. Okay, now check out how the note follows her as she moves down the field and evades this defender. Since Story Remix has already made a montage for me, I'm going to check that out first. All about Gina, my MVP. So to do that, I just touch her thumbnail, and Story Remix will redo the entire video with her as the star.
and even different vibe, because StoryMace can do that too. It can give you a whole new look and feel for your video by just touching the remix button. Story Remix is going to change the cuts, the filters, the music. Interface where I can easily add or edit or remove clips. And then if I want to change up the song, I can do that thanks to Groove. Just open it up, think about what theme I'm looking for. I think I want cinematic. So let's try film. Okay, let's amp up the intensity on that one. Okay, now I'm going to select that one and watch how Story Remix redoes all the cuts to match the beats of the song. This saves me a ton of time, because it means I don't have to re-edit my video every time I change the song. So I came here to look for inspiration for that final clip. So there's that fireball that caught my eye, and I do have an idea of what I want to do with this fireball. So let me move the video to right where she kicks her soccer ball. Okay. Now, let's put the fireball in the project, move it over to the fireball or the soccer ball, and then I'm going to anchor it to the object. Let's see how this looks. Aha! Here's an explosion that'll do. Let's place it in my project, move it into the goal. Let's watch it. Սա էր այն նոր հավելվածը, որի մասին քիչ առաջ խոսում էինք։ Ինքը հնարություն էր տալիս ցանկացած ֆոտո վերածել իրական կյանքում աշխատող վիդեոյի։ Ինքը ավտոմատ ընտրում էր երգը, հարմարեցնում էր ձեր նկարներն ու վիդեոները այդ երգի բիթերին։ Համապատասխան երկարություն կարծություն էր տալիս։ Երգը փոխեցիք, ամեն ինչ ավտոմատ փոխվում էր։ Կարողանում էինք երաչափ օբյեկտներ դնել։ Ինքը ճանաչում էր մարդկանց, ովքեր որ այդ վիդեոներում, նկարներում կային։ Հրաշալի չէ։ Այս հավելվածը թույլ կտա ձեզ լինել պրոֆեսիոնալ, չունենալով պրոֆեսիոնալ գիտելիքներ։ Առաջին հարցը, որ բոլոր ֆորումներում տալիս են, ինչով են զբաղվելու պրոֆեսիոնալները։ Ձեր գործերով հաստատ էլ չեն զբաղվելու, որտեղ այս հավելվածը կփոխարինի այն բոլոր գործերը, որ նրանք անում են։ Նոր ամուսնություն է նաև կորտանան, որ այժմ հնարություն ունի անելու շատ բաներ։ Ժամանակի սղության պատճառով չեմ նկարագրի ամեն բան, բայց ուզում եմ ասել, սա ամենահզոր ձայնային օգնականն է, ասիստենտն է, որը հասանելի է։ Այն իր բոլոր կոնկուրենտներին հիմա հաղթում է իր զարգացվածությամբ եւ իր գիտելիքների բազայով։ Եվ ամենակարևորը, այս ամենը անիմաստ կլինի, եթե չլինեն խանութում հավելվածներ, եթե Windows 10 պլատֆորմը չունենա բավարար հավելվածներ այլ աղբյուրներից եկող։ Եվ Microsoft ընկերությունը սա շատ լավ գիտակցում է։ Եթե դուք հարցնեք ծրագրավորողներին, ապա կտեսնեք, որ Windows 10 օպերացիոն համակարգի համար ստեղծված ծրագրավորման գործիքները լավագույնն են։ Ուրիշ բան, պլատֆորմը իրենց դուր գալիս է թե չէ, բայց գործիքները, որոնք ստեղծված են այս օպերացիոն համակարգի համար, բացարձակ լավագույն են։ Իրենց հավասարը այսօր չկա։ Եվ մի քանի մեծ հավելվածներ, ինչպիսինք են Spotify-ը, Autodesk-ը եւ ուշադրություն iTunes-ը, գալիս են Windows խանութ։ Windows-ի խանութ։ Դուք այժմ կարող եք նրանց օգտարտել որպես հավելված, ոչ թե որպես ծրագիր։ Ահա սա է մեզ սպասում այս սեպտեմբեր, երբ հասանելի կդառնան այս բոլոր նոր ֆունկցիաները, որոնց մասին խոսեցինք։ Սրանից բացի այլ ֆունկցիաներ էլ կան, որոնք դեռ պաշտոնապես չեն հայտարարվել եւ ցավոք չեն կարող տեղեկացնել, բայց հետեւեք ու կտեսնեք, որ նոր ամուսնություններ կան, որոնք դեռ սպասվում են։ Ու այս ամենը անհնար կլիներ, եթե չնային լավ սարքեր այս պլատֆորմում։ Microsoft ընկերությունը առաջարկում է ամենաթանկ եւ ամենապրոֆեսիոնալ սարքերը Windows օպերացիոն համակարգի համար։ Բայց այլ վաճառողներն էլ, այլ սարքողներն էլ ունեն հրաշալի սարքեր եւ ամեն օր նոր-նոր սարքեր են
դուրս գալիս։ Բայց հիմա սկսենք խոսել այն բաներից, որոնք պաշտական դեռ չեն հայտարվել։ Խոսենք բաներից, որոնք լիքեր են, հա, այսպես արանքով դուրս սողոսկած բաներ են, որոնց մասին կարող ենք խոսել։ Ուզում եմ ասել, որ Microsoft ընկերությունը, ինչպես շատերն են մտածում, չի հրաժարվել mobile սարքերի ոլորտից։ Շատերը մտածում են, որ վերջացավ, իրականում վերջացավ Windows 10 Mobile-ը, բայց mobile ոլորտը չի վերջացել դեռ։ Շուտով, շատ շուտով Microsoft ընկերությունը կթողարկի իր առաջին Surface հեռախոսը, որը կլինի լիարժեք համակարգիչ։ Ոչ թե նույն միջուկով աշխատող օպերացիոն համակարգ, այլ ամբողջական Windows 10-ը հասանելի կլինի այս հեռախոսի վրա։ Դուք կկարողանաք անել ցանկացած բան, որ արում եք ձեր համակարգչով, ձեր հեռախոսի մեջ, ուղղակի այն միացնելով էկրանին։ Շատ շուտով սա գալիս է։ Բացի այդ, մյուս տարվա համար արդեն խոստացված են երկու թարմացումներ։ Ըստ ինձ, դրանք կենտրոնացած են լինելու հատկապես ավելի արագագործության վրա եւ եղած սերվիսները բարելավելու վրա։ Նաեւ այսպես ասենք խոսակցություններ կան, որ Windows 10-ը շուտով կդառնա ոչ թե ծրագիր, որը դուք կգնեք, այլ ծառայություն, որը դուք կվարձեք ամսավճարով։ Սա հնարություն կտա ձեզ վճարելով ամսական $3-4 ունենալ պաշտոնական օրիգինալ օպերացիոն համակարգ, որը պաշտպանված է շատ տարբեր խնդիրներից ու վտանգներից։ Սա հրաշալի է։ Ես այսօր ներկայացնում եի WG blog-ը, սա մեր կոնտակտներն են, կարող եք հիշել կոնտակտները, գրել, նկարել, չգիտեմ, ինչ որ կուզենաք։ Հետևեք մեզ, մենք առաջին հայալեզու պաշտոնական տեխնո բլոգերից մեկն ենք։ Windows-ի աշխարհում առաջինն ենք։ Մենք ներկայացնելու ենք ձեզ ամենավերջին նորամուծությունները, ներկայացնելու ենք նոր սարքերը, որոնք հասանելի են Հայաստանում, կարող եք գնել։ Առաջարկելու ենք լավագույն գները լավագույն խանութներից։ Մեր Facebook-յան էջին հետևելով էլ կիմանաք ամենավերջին նորույթները, ամենավերջին հումորները Windows օպերացիոն համակարգի մասին։ Եվ այն ամենը, ինչ որ հասանելի է։ Նաև վլոգինգը, հա, վիդեո բլոգինգը Հայաստանում այդքան էլ տեխնո ոլորտում զարգացած չէ։ Ուզում ենք պաշտպանապես հայտարել, որ մի քանի շաբաթից մեր բլոգը սկսելու է շաբաթական 1 անգամ հեռարձակումներ։ Հիմնականում այս հեռարձակումները կլինեն Q&A, այսինքն հարց ու պատասխան, ուղիղ եթերով դուք կտաք հարցեր, մենք կփորձենք այդ հարցերին պատասխաններ տալ։ Հետագայում նաև կլինեն տարբեր սարքերի քննարկումներ, երաշխավորումներ կամ ոչ եւ այլն։ Շնորհակալություն, որ այսքան լսեցիք ինձ, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Օգտագործեք ստեղծագործողների համար նախատեսված օպերացիոն համակարգը, եղեք ստեղծագործող ու հասեք ավելին։ I spoke to young minds to go further. I designed skyscrapers.